երեկո հարգելի հեռուստատի տողներ, կրկին ես եմ եթերում եւ այսօր մի քիչ ֆորմատից փոքրինչ կշեղվենք անշուշտ սպորտը ներառելու։ Եվ այսօրվա իմ հյուրը Արսեն Հակոբյանն է, ով բազում աշխատանքներ է կատարել թե սպորտի բնագավառում, թե հայրենիքի համար։ Մնացածը ուզում եմ ինքը պատմի ընթացքում։ Բարի ձեզ Արսեն, շնորհակալ եմ, որ հյուրս եղաք։ Պետք է ասեմ, որ Արսենը բոլորովին վերջերս է եկել Միացյալ Նահանգներից եւ սուղ ժամանակահատվածում ժամանակ է գտել եւ հյուրընկալել մեզ։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ ձեզ։ Նախ ինչպե՞ս եք, ինչպե՞ս է ձեր առողջությունը։ Լավ, մերսի, հոգնած։ Գիտեմ, որ դիրքերից եք իջնում։ Հա, նոր մեկ ճառաչում ընդեց եկեմ, լավ ժամանակ տվեցեք, բայց լողացա։ Ես եմ ձեզ շնորհակալ, որ դուք ժամանակ գտաք, եկաք, պատմեք դիրքերի մասին, սկսենք այդտեղից, հա, մեզ հիմա ամենից շատ հուզում է, թերևս դա, ավելի շատ դա է կարևորվում մեր կյանքում, ոնց են տղերքը, ինչ վիճակում են։ Միշտ մարտական են, դուխով են, իրական կյանքով են ապրում, ես միշտ բոլորին ասում, իրական կյանքը ընդեղ աստեղ չի։ Իրական հայրենիքը ընդեղ աստեղ չի, չնայած ես այդ հիվանդությունը ճմ տարապում, որ ով պոստրում չի, լավ տղա չի, թենց բան չկա, ես շատ լավ գիտակցում եմ, որ առանց թիկունք, ով որտեղ ինչ ուզում անի, եթե թիկունքը թուլ եղավ, միանշանակ, ու հակառակը, եթե թիկունքը ուժեղ եղավ, առաջնագիծը թուլ եղավ, էլի ոչ մի բան չի ստացվի, դրանում մենք համոզվել ենք, էլի։ Ասեն, դուք ձեր սոցիալական էջերով մշտապես կոչ եք անում համախմբման։ Այ ինչու՞ն է խնդիրը, որ թերևս կաղում է մեղմ ասած համախմբում այժմ, այո՞։ Ինչու՞ չի համախմբում ազգը։ Ինչու՞ն է պարակտում ազ ձեզ։ Ես թվում եմ քաղաքականությունը։ Այո։ Բայց չէ՞ որ մենք չպիտի քաղաքականությունը համեմատականով անցկացնենք երկրի պահպանության հետ։ Չոր առավել կարևոր է երկրի անվտանգությունը, քան այն պարակտումը, քաղաքականությունը, որը այժմ մենք տեսնում ենք։ Նա իմ ջոկատում ինձ հասած տեղեկություններով, որտեղ ես երբեք քաղաքական ոչ մի թեմայով չեմ խոսում ոչ մեկի հետ, ու նայում են, չէ, իրենք մի հոգի չեն, երկու հոգի չեն, հարյուրավոր մարդիկ են, որոնք որ ես հետո իրանց երեսին նայելու եմ ու նայելու եմ այն ժամանակ, երբ որ իրանց ձեռը զենքն էլի, դրա տարբերությունը հասկացի։ Ասենք իմ ջոկատում ամեն քաղաքական ուժ ներկայացնող ինչ որ մեկի համակիրը կա։ Այո։ Ամեն, նույնիսկ մարդիկ են, դա։ Այո, ներկայացնող իշխանություն, նախկին եւ այլն եւ այլն, բայց չէ՞ որ դա չպիտի խանգարի։ Առաջի գծում իմ շատ մոտիկ մարդով, որ պատերազմի փորձ ունի, որ 44-րդ պատերազմին առաջի օրվանից մինչև վերջի օրը կռվել է, մի անգամ փորձել է ագիտացիա անել ու գործող իշխանության համակիրը ինքը, ինքը առաջի գծում չի էլ ու երբեք էլ իմ ջոկատով ինքը առաջի գծում չի նելու։ Չգիտեմ ինչի բոլորը ինձ քաղաքական ինչոր աստարի ներքո են տեսնում, բայց ինչի համար շեշտեցի, որ այս քաղաքը գործող իշխանությունների օգտին այդ պրոպագանդան եղել, որովհետև ինձ էլ են ասոցացում գործող իշխանությունների համակիրների շարքին, ուզում եմ ասեմ, որ տարբերություն չկա, էլի, Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի, թե ում համակիր ուզում անի, եթե երկիրը երկիր պետք է, առաջի գծում եթե երկու իրար կող կանգնած ունեն, ինչ համակրություններ ուզում է իրանք ունենան, իրանք ունեն ընդամենը մի թշնամի, որովհետև ես երևի Հայաստանում դիեզակի մարդկանցից մեկն եմ, որ երբեք ոչ մի նախագահի ու վարչապետի հարյուրած չկամ, որովհետև ես իրանց եթե չհարգեմ, գոնե իրանց պաշտոնը հարգում եմ, հետև իրանք իմ երկրի ղեկավարն են։ Պետականամետ մտածելակերպ է դա։ Բնականաբար ես պետականամետ մարդ եմ ու ես երբեք իմ երկրի ղեկավարին չեմ հայհոյում, չեմ հայհոյել Սերժ Սարգսյանի ժամանակ, չեմ հայհոյել Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ շատ փոքր եմ եղել, բայց այս ժամանակ էլ չեմ հայհոյել, ու Նիկոլ Փաշինյանին առավել ևս չեմ հայհոյում։ Արսեն, եկեք խոսենք մի քիչ
Այն մասին, որ դուք շատ հաճախ կոչ եք անում ինչ-որ բան է պետք դիրքերում եւ այլն, բայց դա կարծես սխալ անկալվում շատերի մոտ կամ փորձում են սխալ աստարի ներքո ներկայացնել, այո։ Բացատրում, նարոն ջան, նախ այդ նախորդ հարցի լիարժեք պատասխանը չտվեցի, հիմա այս հարցի պատասխանը նախորդ հարցի պատասխանով կտամ։ Թե մեր աշխարհակաղակական դիրքը մեր երկրի, թե մեր ողերիմ թշնամու հարստությունները մեզ հնարավորություն չեն տալիս ճկուն գործելու։ Այսինքն հիմա ինչ են ասում, չէ՞ Ֆրանսիան մեզի զենք կտա։ Իմ ընկերներից մարդ կա, որ ինքը իմ ընկերն է, բայց ես ընդ ուրիշ այդ կռիվ եմ արածնում, ինչի համար ես տենց բան խոսած է։ Այսինքն ո՞նց է Ֆրանսիան քեզ զենք տալու։ Ֆրանսիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր, տենց Թուրքիան, որ ստեղ ՆԱՏՕ-ի ամենաառանցքային գործընկերն է, չէ՞, Ռուսաստանի դեմ, Պարսկաստանի դեմ, համար առաջ իրանց գործընկերը Թուրքիան է, տենց ՆԱՏՕ-ն թողել է, որ Ֆրանսիան տենց ինչ ուզի քեզի տա։ Ծիծաղալու է ուղղակի այդ ամեն ինչը, ուրիշ է, որ Ֆրանսիան բնականաբար էլի մի հոգու ու մշակույթի շնորհիվ մեր կողքն է միշտ։ Բայց ես չեմ հավատում, որ Ֆրանսիան մեզ ինչ-որ լուրջ բան է տալու, ես չեմ հավատում, որ Ամերիկան է տալու, ես չեմ հավատում, որ Ռուսաստանն է տալու, ես ոչ մեկին չեմ հավատում։ Հույսը մեր վրա պետք է դնենք, ասեն, այո։ Ոչ թե մեր վրա պետք է դնենք, այլ մեր միակ փրկությունը մեր միասնության մեջ է, ուրիշ տարբերակ չկա։ Մենք ունենք 10 միլիոն քրիստոնյա հայ աշխարհում, պլյուս 2 միլիոն մուսուլման հայ։ Չգիտեմ ինչի ոչ մեկ չեն խոսում դրա մասին։ Երևի ամոթ է, որ մենք ունենք մուսուլման հայեր, բայց մենք ունենք մուսուլման հայեր, մենք ունենք համշեն հայեր, մենք ունենք Արևմտյան Հայաստանում ապրող մուսուլման հայեր, ում հետ որ առնչում ես, ում հետ որ խոսում ես, իրենք միշտ արդարանում են, ասում են, հիմա որ Արևմտյան Հայաստանը հետ բերեք, դուք կուզեք քրդերի կողքը ապրեք, թե մուսուլման հայերի, իրենք տենց են արդարանում, դե ես իրենց հարգում եմ, իմ համար ճիշտ է, ես քրիստոնյա եմ, իմ կրոնը իմ համար սուրբ է, բայց նենց չի էլի, որ ես մտածում եմ մուսուլմանները վատն են կամ… Ես քրիստոնյա եմ, ես իմ կրոնը ունեմ, բայց երբեք անուն չեմ կպցնի, ես իմ մուսուլմանը, ես իմ ինչա… Մի անգամ Մուհամեդ Ալի մի հատ հայտնի թևավոր խոսքերից մեկն էի դրել իմ մոտ, մեկը մտրել էր, գրել էր, ապե ինչ ես բանը, կրոնա փող եղած մեկի բանը դրել, զարմանում եմ, ասում արա Մուհամեդ Ալին, թե Մուհամեդ Ալին, թե Կասիուս Կլեյ լինի, ինքը համաշխարհային լեգենդա, որ իրան անընդհատ պետք լսես, իրան անընդհատ իրա կյանքը պետք տենաս, ու դու մի բան սովորես, դու ոնց կարաս ասես, ինքը մուսուլմանա դառնում, ենք իրան… Դե ամեն մարդու ընտրությունն է, ի դեպ Հայաստանում կրոնի ընտրությունը դա ազատ ընտրություն է, օրենքով չարգելվող… Շատ վատ է, էլ… Դե ամեն դեպքում մենք ունենք այդ օրենքը, գուցե բաց է, գուցե ոչ, թերևս այնուհանդերձ անդրադառնանք իմ հարցին, հա՞… Որին։ Ինչով է պայմանավորված, որ ձեզ սխալ են ընկալում, երբ դուք կոչ եք անում միասնության։ Նախ ասենք դրանից, որ դառը փորձով, ու ես երբեք ոչ մեկի չեմ մեղադրում, անկեղծ չեմ մեղադրում, որովհետև ես նենց պատմություններ գիտեմ, ես նենց… Ինձ գրում են, չէ՞, մարդիկ, ասենք ես վերջերս մի հատ Ամերիկայից Մադլենա, չեմ հիշում ազգանը ինչան, մի հատ կին է գրել, ասում է Արսեն ջան, այդտեղից $8,000 ինձանից փող եմ վերցրել դիրքերի համար, հետո խաբել են, խնդրում եմ ձեզ հետ վերցրեք, ասեմ, ով է վերցրել, ինձ ուղարկել այդ տղու պրոֆիլը, նա անկեղծ եմ ասում, ասենք, եթե դու շատ ուզենաս հավատաս, որ ինքը ինչ-որ ջոկատի է, ինչ-որ վաբշե կռվելու է, վաբշե ինքը իրական մարդ լինելու է, ինչ-որ մի հատ աղերս ունի, դու ոչ լավ քես տրամադրես, որ իրան հավատաս, չես հավատա, որտեղ ինքը ֆեյք է, ջա, մի հատ նկար է դրած կամուֆլաժով, մեր համազգեստով, այո, ու վսյո, ոչ չի բան չկա, կարող ենք ենթադրել, որ մենք տղերքին սիգարետ ապետ, գեսի մինչ ապետ, նախ այս թեմայով արդեն երևի շատ եմ խոսացել, բայց այդ սիգարետ, տղերքին սիգարետ հասցնելու ցանկությունը պետք է ինքնաբուխ լինի,
Եթե ինչ-որ մեկ, ինչ-որ մեկին ասում եք, եկեք տղերքին սիգարետ ուղարկելու համար փող հավաքենք, ես այդ իմ անձնական կարծիքն է, ես խնդրում եմ, բոլորին եմ խնդրում մի արեք դες բան, որովհետև եթե ես հիմնադրել եմ ջոկատ, ուրեմն ես պարտավորվածություն ունեմ։ Իսկ եթե ես գիտեմ լեգենդար մարդիկ, ովքեր որ իրանք ջոկատ ունեն ու հնարավորություն չունեն այդ ամեն ինչը ապահովելու, պետությունը իրանց ջոկատներին համարյա 300 000 դրամ ամուսնու աշխատավարձ է տալիս, 15 օրվա համար 1.5 բլոկ 7000 դրամ տալ սիգարետ առնելը չեմ կարծում, որ մեծ պրոբլեմ է, որովհետև դու հիմա նանաջան, որ գալիս ես այդ աշխատանքի, դու քո տնօրենին չես ասում, չէ՞, իմ սիգարետը առ, որ ես գամ աշխատանքի, դու աշխատավարձ ես ստանում, բնականաբար քո սիգարետը առնում ես, չէ՞, այդ աշխատանք չի, հայերն ա նվեր գործ ա, բայց դու դրա դիմաց վարձատրում ես, բարի արի քո սիգարետը։ Ինչքան են ստանում մեր պայմանագրային զինծառայողները։ 220-ից մինչև 300 000 դրամ ստանում են իմ ջոկատում, պետությունից, ինձանից չէ, հանգած վերագրեմ, որ ես եմ տալիս, ես չեմ տալիս, պետությունն ա տալիս, նա կախված թե որ պոստում ա, բարձադիր այդ դիրքի պոզիցիան էլ կապ ունի, թե ինքը ինչ պաշտոն ա։ Բայց ամեն դեպքում չեք կարծում, որ դա նման վտանգավոր, կյանքը վտանգ ներկայացնող աշխատանքի համար քիչ գումար է։ Դե նանա ջան, ես շատ կուզենայի, որ մենք մի օր հասնեինք այն օրվա, երբ որ մենք ունենայինք պրոֆեսիոնալ բանակ ու ունենայինք այն նորմատիվները, որը որ ունեն Ամերիկայում։ Ես շատ կուզենայի։ Ես նայ հիմա ես էլի որ խոսամ, ես ինչեմ Ամերիկան օրինակ բերում, որովհետև ես տեսել եմ այնտեղ։ Օրինակ Ամերիկայում մարդը ինքը զինվորական է, դրանից հետո զինվորականը դիտա ծառայությունից հետո ինքը ունի շատ բարձր թոշակ, ինքը ունի բժշկական ապահովագրություն, ինքը բանկում, երբ որ գնում ա վարկ վերցնի, այդ կրեդիտ քարտը ասած որ կա, այնտեղ կետ կա, հարցնում ասում ա, դու վետերան ես թե չէ։ Եթե դու վետերան ես, ինքը քեզի ավելի ցածր տոկոսով ա տալիս, այսինքն հասարակության հանդեպ վերաբերմունքը ուրիշ ա։ Նայ, շատ այս թեման որ բացեցինք, հենց որ զգաց մի թեմայի մասին շատ եմ խորանում, ստոպ դուր, որովհետև ես անընդհատ կխոսամ այդ թեմայով։ Հա, մեծ է։ 17 տարեկան երեխան փողոցում քայլում ա, մի հատ բիձա ասում ա, արայի էշի տղա, կամ եսիմ ինչ, նանա, ինձ կանչելուս դիմանաս, որ ես տենց եմ խոսում, եսիմ ինչ ասում ա, արա, այ եսիմ ինչ, էլ էսի սենց արա, արայի եսիմ ինչ, էլ էնի նենց արա, բայց հենց այդ 17 տարեկան դարա, 18 տարեկան գնաց բանակ, ինքը սուրբա, միջով 20 տարեկան, 20 տարեկանը հենց լրացավ, ինքը զորացրվեց, ինքը դառնում էլի են նույն, այո, արտահայտությունը, այսինքն չի գնահատվում, այո, Արսեն, կարող եմ ենթադրել, որ նաև եկեք արձանագրենք այն փաստը, որ մեր այժմյան զինվորները շատ չեն գնահատվում, եկեք դա եւս նկատենք, վիրավոր տղաները, բուս սպասարկումն է թերի, բազում խնդիրներ կարող եմ առաջ բերել, չեն գնահատվում մեր տղաները, ինչու, որտեղ է թերությունը, որտեղ ենք մենք թերանում որպես հասարակություն։ Այդտեղ այնքան խորքային հարց է դի, նանա, այնքան խորքային հարց է, որ նախ սկսենք դրանից, որ գնահատվողն էլ պտի իրան նենց պայի, որ իրան գնահատեն։ Ես դեպքեր գիտեմ, որ դիմել են, ասենք իմացել են, որ ես զինծառայողը ունի ես պրոբլեմը, այո, ինչ-որ մի հատ ընտանիք լուծել է այդ մարդու պրոբլեմը, ասենք երկու շաբաթ հետո զանգել են այդ մարդուն, ասեն մեռում սրտիդ, կարաս մի հատ ես հարցնել ու ձեզ, ու այդ մարդը արդեն, գիտես, երբ որ դու կամավոր ես ինչ-որ մի բան անում, Արսեն, բայց դա ոչ պետական ա, ես պետականորեն եմ ասում։ Նանա, պետականորեն ցավը տանեմ, դու ապրում ես մի հասարակության մեջ, մի երկրում, որտեղ հենց իմի կվադրությամբ 80 միլիարդ դոլարի հարկերից խուսափելու քրեական գործ կա, դու պետություն, պետությունից պահանջելու… Բայց չէ, որ մենք խոսում ենք, որ զինվորին սրբացնում են… Նանա, մի վարկյան, ցավը տանեմ, պետությունը դա հասարակության արտացոլանքն ա, պետությունը, պետության ֆինանսական միջոցները ձևավորվում է քեզանից ու մնացածից, եթե ես գնացել եմ Ամերիկա, արտագաղթել եմ ստեից Ամերիկա, Ամերիկայում հարկ եմ տալիս,
U amis ինչքան ուզում եմ ես Հայաստան փող-փող անցեմ, ես ընդհանրապես իրավունք չունեմ ստեի ոչի բանի մեջ խառնվելու։ Իրավունքով եթե վերցնես, որովհետև ես գնացել եմ Ամերիկայում, աշխատում եմ Ամերիկային, հարկ եմ տալիս, Ամերիկան զարգացնում եմ, եկել եմ Հայաստանի վրա մունաթամ գալ, ինչա 5000 դոլար փող եմ ուղարկես ստե։ Այդտեղ չի, այդ սխալա։ Դու ասեմ քեզ 80 միլիարդ քրեական գործ կա հիմա, այդ 80 միլիարդը եթե գնա բյուջե, ասենք այդ 80 միլիարդով կարար զինվորի աշխատավարձը 2%-ով բարձրանալ, ենթադրենք։ Հիմա էլի կսկսեն ծառեն տնգում, ես ինչ են անում, ես կոմենքում ներեգություն։ Ներեգություն, չի կարա պետությունը ինքը, ուրեմն սենց պետի անենք, պետի վարչապետին նշանակենք պաշտպանության նախարար, մնացած բոլոր պաշտոնյաներին սարքեն կոմունիստական մի հատ կուսակցություն, բոլոր քաղաքական ուժերը փակենք, պաշտպանության նախարարը ղեկավարի երկիրը, երկրում ոչ մի բան չլինի, դառնա Հյուսիսային Կորեա, ու մենակ բանակին ապահովենք։ Արսեն, բայց ամեն դեպքում մենք շեղվեցինք իմ հիմնական հարցից, տեսեք, բոլորովին վերջերս 44 օրյա պատերազմ անցած մեր տղաներից մեկը, ով երկու ոտքի ձրկվել է, չեն տվել հաշմանդամության կարգ։ Լավ, ուզում եմ հասկանամ, հաշմանդամության կարգ տալու համար ինչպիսի սանդղակներ են պետք, էլ ինչ պիտի լինի, որպիսի մարդուն տան հաշմանդամություն։ Ասեմ Նանա ջան, իսկ այդ հաշմանդամություն չստացած մարդը ոստիկանություն դիմել է։ Ճիշտ ասած, ընթացքը դեռ շարունակվում է, ես անպայման հետևելու եմ և եթե ձեզ հետաքրքիր է, ձեզ նաև նույնպես տեղյակը պահեմ, բայց փաստը նաև, որ չեն տվել, մերժել են, որովհետև ինչ-որ պատճառաբանություն էր և նման դեպքերը շատ են։ Այստեղ հիմա անցնում ենք երկրորդ էլի գտնենք հասարակությանը, ցավը տանում։ Ինչով է մեղավոր հասարակությունը։ Բացատրեմ ինչով է մեղավոր, երբ որ հասարակությունը ուներ անկախ դատական համակարգ, այդ քաղաքացուն, որ իր հաշմանդամությունը իրան հասնում է, չէր տալու, ինքը գնում էր մտնում էր դատարանը, չտվողին դատի էր տալի, վերականգնում էին իր թոշակը ու անցնում էին առաջ։ Ոնց որ լինում է ամբողջ աշխարհում, եթե քեզ թվում է, որ Ամերիկայում ամեն ինչ արդար է ու մաքուր է, չարաչար սխալվում ես։ Ամերիկայում եթե ես ինչ-որ մի իրավունք ունեմ, իմ իրավունքը, գիտես ինչի համար չեն խախտում, որովհետև ես կգնամ կդիմեմ դատարան, դատարանը իրան կպարտավորվածնի ինձ, ենթադրենք հիմա պետք է տար մի դոլար, այն ժամանակ կտա 1000 դոլար, որովհետև այնտեղ կա օրենք, բարոյական… Ես հասկանում ձեզ, այսինքն լինել հետևողական, լավ, մեկը եղավ հետևողական, մյուսը չիմացավ օրենքը, մյուսը չկարողացավ պահել իր իրավունքները, բայց սա պետական մտածելակերպ չի, պիտի լինի կառույց, որ ունենա հստակ ձևակերպում և հստակ ձևակերպման պարաշարժը։ Մարդը իր էությամբ ինքը երկրագնդի վրա գոյություն ունեցող ամենակեղտոտ կենդանն է։ Եթե դու մարդուն չվերահսկես, ինքը դառնալու է կենդանի, ցանկացած դեպքում վերցրու, ես ուղղակի այդ մարդ կամ մահացելը արդեն չեմ ուզում իր հարազատների բանում, բայց մենք ունեցել ենք ազգի հերոս մարդիկ տարբեր բնագավառներում, այո, ովքեր որ ժամանակի ընթացքում վերածվել են շան տղու, հասկանում ես, ու հետից սաղ անպատժելության հետևանք դա եղել։ Ես կարամ անուններ տամ, ուղղակի որ կենդանի լինեին կտայի, որ մահացելը դրա համար չեմ տալիս, այդ օրինակ ես բոլորին եմ բերում, բոլորին։ Ես այսօր, հենց այսօր ստեղ գալուց առաջ մտել եմ ավտոմբենզին լցնելու, այո, մեքենան, բենզինը, ես էլ վարորդն էլ ես չեմ, կոճողն է կողքսնում, բենզինը լցրել են, տերը դուրս է եկել ընդեից, աշխատողին ասել է հանկարծ արսենից փող չվերցնես։ Հիմա ես վիճում եմ, ասում չէ ընկեր, ասում արա մեռում սրտիդ, ասում դու ցավը տանեմ, դες ոնց կլինի, դե շնորհակալություն եմ ասա, դուրս ենք գտեից, գոջոյին ասում, գոջո, հիշի ես կալոնքին, որ էլ երկրորդ անգամ չմտնենք, հասկանում ես, որտեղ ամոթ է, որ անընդհատ մտնես, բայց դու պատկերացրու, եթե ես ամենուր գնամ այդ մարդուն ասամ, ապրետ, ես Արսենն եմ, ինձի բենզին դու, ինչ կդառնա այդ ամեն ինչը։ Այսինքն ինքը վերաբերմունքը ցույց տվեց, դու պետք գրանտեցիր, շնորհակալություն հայտնեցիր ու պետք անցնես առաջ։ Անշուշտ համաձայնեմ, արդեն եկեք խոսենք առհասարակ, քանի որ ես հիմնականում սպորտային ծրագրի խմբագիր եմ և լրագրող, ապա կցանկանամ ինչ որտեղ նաև խոսենք սպորտից, հա, ինչպես կգնահատեք մեր սպորտային մարզավիճակը զինվորների մոտ, ինչպիսին է, ինչպիսի մարզավիճակում են գտնվում։ Շատ վատ։ Այո, այո։
Vat իրանց ֆիզիկական վիճակի մասին չեմ խոսում, որովհետև մեր երեխեքը շատ ուժեղ են։ Մարզվածություն է։ Բայց մենակ այն, որ մեր զորքի 90%-ը, եթե ոչ 99%-ը ծխում է, դա շատ շատ ցավալի է, շատ։ Ու ես անընդհատ խոսում եմ իրանց վրա, անընդհատ խոսում եմ, շատ վատ բան է դա, շատ։ Օրինակ ես այսքան ժամանակ ես հիշում եմ, ես բանակի սպեսնազում եմ ծառայել, բայց ԿԳԲ-ի սպեսնաս կոչված Էլիզորամաս կար, որտեղ որի միջալոց մեր երկրորդ նախագահի տղան էլ այնտեղ ծառայել, ու իրոք ծառայել է, ես իրան տեսել եմ այնտեղ, որտեղ մեր սպեսնազն ու իրան սպեսնազը գնում ենք մենք տարվա մեջ 40 օր Փամբակում զորավարժություն ունենք, ես այնտեղ իրան տեսել եմ, ու տեսել եմ ամեն օր, չեմ տեսել մի անգամ եկել գալ գնալ, այդ ժամանակ երբ որ իրանք ասում էին Քոչարյանի տղան չի ծառայել, ես դրա մասին խոսացել եմ։ Մենա ԿԳԲ-ի սպեսնազում էր, որ ալքելված էր ծխելը։ Իրոք, իրանք կուրիլկա հասկացողություն չունեին ընդհանրապես։ Ու որ տենում էին ծխելու, շատ խիստ պատժում էին։ Որպեսզի ես մտածում եմ, որ ինքը գոնե որոշակի զորամիավորումներում պետք է այդ օրենքը պետք է աշխատի, որովհետև ես ծխելը ճիշտ գիտես, էլի ես ունեմ ծխում, ու ինձ շատ ծխող հաստատ Հայաստանում չկա։ Բայց այդ շատ վատ բան է, մանավանդ սպորտսմենը։ Ո՞վ պետք է դա վերահսկի։ Ծնողը։ Միայն։ Դպրոցի դիրեկտորը։ Այ, հասկացա, ես ձեր դիրքում։ Դու։ Այ։ Արդեն ես գիտեմ, որ ձեր ջոկատում նաև կան մարդիկ, ովքեր եկել են արտերկրից, եկել են եւ միացել են ձեր ջոկատին, բարձացել են դիրքեր եւ ռազմական գործողություններին են մասնակցել։ Որտեղից են եկել, քանի հոգի են եկել։ Հա, Պոլշայից են եկել, Ամերիկայից են եկել, Ռուսաստանից են եկել, Վրաստանից են եկել, եկել են, շատ են եկել։ Շատ եկել են, բայց այդ ժամանակ այդ ակտիվ պատերազմական վիճակը, որ վերջացավ, արդեն հետ գնացին, որովհետև դրսում ապրողի համար միշտ դրսում ապրողը ստեղ նայվում է որպես փողի տոպրակ, բայց դրսում ապրողը ստեղ հնարավորությունները չունի, այնտեղ որ միամիտ չես աշխատում, շատ դաժան ալում։ Այո։ Իսկ ստե մարդիկ կարան տենց ամիսներով այդ բիսետկեմ ոնց հայերեն, հիմա կասես էլի ես միշտ բարով տալ։ Այդ զրուցարաններում նստեն։ Այդ այդ Արսեն, դիրքերը ինչպես է վիճակը, եւս մեկ անգամ անդոր կա, խախտում կա, դուք մի քանի ժամ առաջ եք եկել դիրքերից։ Նա դու կանգնածես 100 մետր ընկում, 200 մետր ընկում, 1 կիլոմետր ընկում, թուրքն է կանգնած։ Բնականաբար ինքը անընդհատ լարված մտնոլորտ է, բայց ես կարամ սենց ասեմ, դիրքերում համնայն դեպս առաջի տպավորությունս մանավանդ մեր ջոկատը արդեն փորձված ու ինքը ծեցված ջոկատը, փախտող չկա, ամենակարևորը է դա։ Մեր հիմնական ամենաառաջի մեծ խնդիրը այն է, որ հակառակը մի քիչ չափից շատ է դուխով, մանավանդ երեխեքը, երեխեքին, որ այդ հանգարց ինչ-որ մի բան որոնում է, մի աշկետ պահումս երեխեքին, որ հանգարց երեխեքը չկցվեն ընդեղ։ Արցիվ երեխեք ունենք, ինչ խոսք։ Սաղ, սաղ, նարա, տենում ես այդ երեխեն ընդենք խելոք, ասենք սաղորվա մեջ կարող է երկու բար չասի, երկու հատ կրակոց եղավ, այդ երեխեն լրիվ փոխվում է, դառնում է գազան, ասում ես ընկեր, հանգստացի ցավը տանա, մեր համար առաջին նպատակը ինչքան կարանք իրան սատկացնենք ու մենք ինչքան քիչ զող ունենանք։ Մեզի հերոսներ համլայն դեպս իմ ջոկատի մեջ ու այնտեղ որտեղ որ ես կամ, ես ամենասկզբից ասում եմ, տղեկ ջան, ինձ հերոսներ պետքի, ես էլ ոչ ես եմ ուզում հերոս դառնամ, ոչ էլ ուզում եմ դուք հերոս դառնաք, ցավն է տանը, մեկեք մենք երկար ապրանք, օգուտ տանք ես երկին, արա ով ուզում է թող հերոս դառնա, ախպեր մեզից հեռու թողնը, մենք հերոսին չենք ձգտում բաբշե, մենք չենք ուզում դիրքային հերոսները, դա մերը չի, ցավ տանը, մենք գնացել ենք, մեր երկիրը պահենք, վսյո մեր երկիրը պահենք։ Ձեր խոսքը, ձեր կոչը ինչպեսին կլինի մեզ դիտող հեռուստադիտողներին։ Մենակ մեկը համախմբում։ Այո, մենք ունենք 12 միլիոն պոտենցիալ բանակ ունենք ու ունենք 12 միլիոն պոտենցիալ հզորություն։ Այն որ ձգտում ենք պարսիկեսի տալ, ֆրանսացիների անիենին չենին անի, այսօրվա դրությամբ նանա հարսանիք նկարելու դրոնով մեր կամբատները, մեր զորքը,
մեր ժամկետային զինծառայողները հարսանեք նկարելու դրոնը, որը հարսանեք նկարելու դրոնը արտադրողը երբեք չի պատկերացել, որ արտադրած ասենք Mavic 3-ը կարա տենց բան անի, ասենց բանը նանում, ինձ հրաշներն անում, շները իրենց բանից, խրամատներից վախում են, դուզգան ու զարմացած են ասում են, արա սրանց որտեից ես ամեն ինչ, ինձ թվում է մենք ընդ ես իմ բաներ ենք օգտագործում, ես իմ բայրակթար պլյուսներ ու ես իմ ինչեր ենք օգտագործում, էլի, բայց տես չի, սովորական հասարակ, մենք կամբատներ ունենք, այդ կամբատներից ասում որ նայում ես այդ տղերքի դեմքին, պրտում կապիտան են, մայոր են, փոխգնդապետ են, տարբեր բանի կամբատների մասին, մենց կոնկրետ մեր մոտի, որ նայում ես այդ տղերքի դեմքին, արա ասում ես տղերք, արա ձեր ցավը տանը, մարա դուք ես ինչ ուժեղ եք, արա ձեզ ինչի շատ չկա, ու իրա զորքը նայի, երկու այս օրինակը բերեմ, թե ինչի ա մեզ համախմբումը շատ պետք, մի շաբաթվա մեջ, 10 օրվա մեջ, Facebook-ս բացեր են մարտական գործողությունները, որ եղավ, զգացինք մեր պոստերի թույլ տեղերը, սկսեցինք էլի ինժեներական բանալ, որովհետև անընդհատ սարքում ենք, պետք էր անիվ բաղկրիչքա, այո, այդ փեդերը, տախտակները, շպալերը, բոճկա, տենց բաներ, նանա երկու շաբաթ Facebook-ս ակտիվացավ, երկու շաբաթվա մեջ երևի որ սուտ չասեմ 100 հազարավոր բաղկիչքա հասավ առաջիկից, դու գիտես ինչ, սկսեցին իմեջում շատ ադրբեջանցիներ հայտնվել, դես բլոկ էի անում բոլորին, մեկ էլ հոպ, Facebook-ս փակվեց, համախմբվածությունը հետին նաև այդ հարթակում, այո, նաև ամենուր պետք է մեզ համախմբվածություն, ես հիմա ինչքան էլ ուժեղ ուզում ալնեմ, ինչքան էլ հնարավորություն ուզում ալնեմ, ես մենակս շատ շատ ավելի քիչ բան կարամանեմ, քան թե 1000 հոգի, երբ որ մենք մարդ ունենք, իր երեխեն 15 մեր երեխեքը որ զոհվեցին, վարվեցին, իրանցից մեկն է, այդ մարդը երեք բաղկիչքա էլի բերել մեզ, ինձ ասում Արսեն ջան, արի մի հատ իրար հետ նկարվենք, ասում կարանք մի հատ քո հետ նկարվեմ, մոտ ասում մեռամ, սա այսպես արցունք դրած հազիվ պահում եմ, ասում ոչ զորքը տենա, ոչ բանը լինի, ասում մեռամ, սրտի դիտի, իմ համար է մեծ պահտիվ, ես քո հետ նկարվեմ, ցավը տանամ, ասում ոչ չես կար, ի՞նչ կա դրա մեջ, ու խոսում ես այդ մարդուտ, ասում դա իմ երեխուն էլ ոչի բանով հետ չեմ բերի, գոնե ես երեխեքին պահենք, այո, տենց մարդիկ ունենք մենք, բայց ասեն, մենք անկոտրում ազգ ենք, մենք ամեն ինչից անկախ, որքան էլ որ լինենք պարակտված, որքան էլ որ լինենք քաղաքականացված, միևնույնն է, մենք ամեն դեպքում պատերազմի ժամանակ, ծայրահեղ սուր ժամանակահատվածում համախմբվում ենք. Եվ ես ամենից անկախ խաղաղություն եմ մաղթում, մաղթում եմ, որ մեր դիրքերը լինեն անսասան, որ մեր տղաները լինեն ուժեղ, կայուն և չպակասեն։ Շնորհակալ եմ ձեզ ձեր արած աշխատանքի համար, շնորհակալ եմ ձեր ջոկատի բոլոր տղաներին կատարած ամենակարևոր աշխատանքի համար։ Ինձ իհարկե դժվար է այս ամենը ամփոփելը, որովհետև ես ինքս ամեն ինչ ցանկախ, կին եմ, մայր եմ և քաղաքացի, ով ապրում եմ երկրում, որը երբևէ չի պատրաստվում լքել։ Ես մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, խոստանում եմ։